Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանի Թաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի առաջին դրույթը՝ մուտք համայնք։ Էությունն այն է, որ դուք պետք է ունենաք համայնք մտնելու նույն իրավունքներն, ինչպես բոլորը։ Դուք ունեք համայնքում ապրելու իրավունք, աշխատելու հնարավորություն և դուք եք որոշում, թե ինչպես ծախսել ձեր գումարն ու ժամանակը։ Թույլ տվեք բացատրել։ Լորենցոն է այն մարդկանցից մեկը, որոնց ես օգնել եմ։ Եկեք տեսնենք, թե ապուրի տարան, բեյսբոլի մահակը և Ջեքսոն Փոլոկն ինչպես օգնեցին նրան գտնել իր տեղը համայնքում։ Ինչպե՞ս ես, Վենուս։ Կարո՞ղ ենք խոսել։ Իհարկե, Լորենցո։ Ինչու ես տխուր։ Դե, ինձ դուր է գալիս առօրյա ծրագիրը, բայց ես կարող եմ անել ավելին։ Հասկացա, ընկերս։ Արի գտնենք մի բան, որը կատարյալ Լորենցո է։ Ինչ կարծիքի ես։ Աշխատանք, հասարակական գործունեություն, կամավորություն։ Գլուխ չգովեմ, բայց այս հարցում ես իսկապես շատ լավ եմ։ Օգնել եմ Մայային և Սթիվենին։ Այո, Վենուսը լավագույնն է։ Նա օգնեց ինձ աշխատանք գտնել։ Գուցե գաս միասին աշխատենք։ Ինչ կարծիքի ես։ Ուզում ես։ Դե, ես փող շատ եմ սիրում։ Բարի լույս, Մայա։ Ո՞վ է ընկերդ։ Ողջույն, պարոն Կրյուգեր, սա Լորենցոն է, նրան աշխատանք է պետք։ Կարող ես հետևել հրահանգներին, շարել տարաները, թանձրապուր սիրում ես։ Այո, այո և ոչ։ Դե, երեքից երկուսն արդեն վատ չէ։ Դու ընդունված ես, տղաս։ Յուհու! Ձանձրալի է։ Այո։ Հիանալի է։ Այո։ Դու դրանք այլ կերպ պետք է դասավորեիր։ Ինչ կարող եմ ասել։ Ես նկարիչ եմ, ընկերս։ Դու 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 դու։ Օ։ Ահա։ Ափսոս, ընկերս, չնեղվես։ Հասկացա ինչ անենք։ Հեյ, ընկերս, շատ ուրախ եմ, որ դու փորձում ես միանալ թիմին։ Մի անհանգստացիր, ես քեզ չեմ վնասի։ Աչքդ գնդակին պահիր։ Շնորհակալ եմ, Ստիվեն։ Արագ գնդակ։ Ծուր գնդակ։ Փոփոխություն։ Էլավ։ Հեյ, ընկերս, առաջին բազան այն կողմում է։ Է, դե լավ։ Խնդրեմ, սըր։ Օ, ես սիրում եմ իմ աշխատանքը։ Ա, իսկապես։ Է, դե լավ։ Դե սկսիր, ընկերս։ Կներես, Վենուս, ես փորձեցի, այս ամենն ինձ համար չէ։ Ոչ, իսկապես շատ եմ ցավում։ Եթե ինչ-որ բան մեկի մոտ ստացվում է, պարտադիր չէ քեզ մոտ էլ ստացվի։ Ինձ մոտ ոչինչ չի ստացվում, ես ամեն ինչ փչացնում եմ։ Մենք բոլորս էլ փչացնում ենք, ընկերս, բայց ոչինչ։ Կյանքը խառնաշփոթ է և գուցե դա հենց այն է, ինչ մեզ այս պահին պետք է։ Ուզում ես միանալ։ Այո։ Օհո! Հիանալի է։ Լորենցոն Վենուսի և մյուսների օգնությամբ այսօր կարողացավ գտնել իր տեղը համայնքում։ Համայնք մուտք գործելը քո իրավունքն է։ Իսկ ի՞նչ ես ակնկալում քո համայնքից։ Հիշիր, քեզ օգնող թիմը ձգտում է ամբողջովին կենտրոնանալ անձի վրա և կենտրոնում գտնվող այդ անձը հենց դու ես։